Անկախ խությունից հետո ունեցանք նաև ներքին ցնցումներ, Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում հայտարարել է կաթողիկոս Գարեգին II-ը, այսօր էլ ըստ նրա քիչ չեն մեր դժվարությունները։ Մենք կանգնած ենք մեր ժողովրդի համար մեծագույն հրամայականների առջև, կայուն դարձնել մեր երկրի խաղաղությունը։ Կաթողիկոսը վստահեցրել է, որ եկեղեցին պետության հետ է, ինչպես որ իր բարերով եղել է ամբողջ պատմության ընթացքում։ Եվ լինելու է միշտ։ Կիլիկիո հայոց կաթողիկոս Արամ առաջինը տպավորված էր անկախության զորահանդեսից, հպարտությամբ է դիտել մեր բանակի երթը, հիշելով հայոց բանակի սխրանքները Ավարայրում, Սարդարապատում և Արցախում։ Այսօր էլ եկեղեցին երանի է տալիս նրանց, ովքեր նահատակվում են հայրենիքի համար։ Հայրենիքներ կգերդվին, անկախություններ կգերդվին, նահատակներու արիրով։ Կիլիկիո կաթողիկոսը Արցախի խնդիրը համարել է Հայաստանին ուղղված մարտահրավեր և ամբողջ Սփյուռքին կոչարել համախմբվել Հայաստանի շուրջ։ Մհեր Աշակյան, ԱՊՖ։